2016 թվականի ապրիլի 2-ից Ջնդի Ամարյանը եզդիական համայնքի ներկայացուցիչներից մեկը, նաև եզդիական համայնքի առանցքային բարերարներից մեկը, այս պահին ապրիլի 2-ից գտնվում է անազատության մեջ, ամսից ավել է արդեն հարցը լուծում չի ստանում։ Ջնդի Ամարյանը անմեղ է եւ նրա նկատմամբ իրականացվել է քրեական ապուրինի հետապնդում եւ այս պահին Ջնդի Ամարյանը եզդիական համայնքի իր ձայնն է բարձրացնում, որպեսզի համայնքի ներկայացուցիչներից Ջնդի Ամարյանը հայտնվի ազատության մեջ։ Քրեական օրենսգրքի 183-րդ հոդվածի 3-րդ մասի 2-րդ կետով Ջնդի Ամարյանը այս պահին գտնվում է անազատության մեջ։ Եզդիական համայնքը, եզդիական համայնքի բոլոր ներկայացուցիչները, բոլոր գյուղապետերը, բոլոր հասարակական կազմակերպությունները իրենց ստորագրությունը կնիքն են դրել, բաց նամակով դիմելով Հանրապետության նախագահին, որպեսզի Հանրապետության նախագահը այս խնդրի վրա ուշադրություն դարձնի։ Մենք կարծում ենք, որ Հանրապետությունում այս պահին միայն Հանրապետության նախագահը կարա այս հարցին լուծում տա։ Ես Ռուսաստանի գնացողն եմ, իմ երեխան նեղության մեջ այլ է, այդ մարդը իմ երեխան փրկելա, եւ ձեր լրիվ եզդիկներին էլ փրկելա։ Այսօր մի հատ կին կա, իր երեխո կարծիքը չկա, իր երեխո թաղումը թողել այսօր վայրեկել այդ ջնդի խատրի համար, եղբայրների համար, որ ինքը մեզի հանի, նեղությանից իրան հանի։ Խնդրեմ եմ իրա թույն քահանի։ Մենք սաղով էլ կայնացենք այսօր բաուրը։ Լրիվ հայը եսի որ մեկնա։ Ինքը մեղավորա իրա մեղավորությունը կանի։ Ոչ բռնե փագերը չէ չենք թողում, թողնալով չի։ Շատ ճիշտ են ասում ես ժողովուրդը, ասես այսօր այդ ջնդին։ Ոչ թե մենակ եզդիներին եւ հայերի հետ միացին եղբայրները սաղինել օգնում ա, նեղերին օգնում ա, Լենինին օգնում ա, այսօր ամեղտեղ մարդին ինչ են նստեցրի։ Ինչ են նստեցրի։ Թող այս ժողովրդին չի համար հավաքել, չի կարելի, չէ վերջի վերջով մենք մի երկրի հող ու ջրի վրա ապրող մարդիկ ենք։ Թող անպայման խնդրում ենք, մեր ղեկավարջան խնդրում ենք, թող ջնդուն ազատեն։ Չնդեցրեն, ջնդի երևի համարյա մի թևա համ հայ, համ եզդու մի թևնա։ Թիկուն, թե ու թիկուն կա։ Ժողովրդի եւ հայ ժողովրդի թիկուն կա մարդը։ Ինչ են բռնել։ Խնդրում ենք դու ազատեն։ Ամեղտեղ այն մարդին ինչ են նստեցրի։ Նայլ երեխի տերա, ծնողի տերա, ամեն ինչը, երեք միջոր իրա մայրը մահացելա, հրա անդրաշ դարեն նստրելին, բա չի կարելի, չէ մարդին։ Ես հասարան նուրին եմ, աբարանիս եմ, ինչքան եզդի ժողովրդ որ կա, Ռուսաստանելի, Գերմանիալի, Ամերիկալի եզի ժողովուրդ թիկուն ջդի թիկուն կայլացեք։ Ջդի այդ մարդ չէ որ հայ ժողովրդի համար եզի ժողովուրդը թիկուն կեղել եղբայր եղել։ Ինչա համար բռնել եք։ Ինչի չեք ասա, ասեք ախպեր ջան, ինչա իր մեղավորությունը, ինչա ինչ կա մեղավորություն։ Ես խնդրում եմ մեր ղեկավարությունից այդ մարդուն ազատեք։ Ազատեք ժողովրդի թիկուն թող կանի այդ մարդան։ Ինչ ուզում ես անից։ Լինելով սպորտմեն, աշխարհի չեմպիոն, բոլոր սպորտմենների անունից եմ ասեմ, կառավարությունում բավական մեծ չի օգնել, բայց այն Ջնդի Ամարյանն է մեզ օգնել, ինձ հովանավոր է մի քանի անգամ, ու իր շնորհքով եմ ես ճանաչել ինձ սաղ աշխարհը, ու սաղ իր շնորհքով ինքնա բոլորին հովանավոր է, կառավարությունը ուղղակի թքած է ունեցել, ու այսօր այդ մարդուն բռնել են անհիմը։ Ինչ չեմպիոն։ Թայ բոքսի աշխարհի չեմպիոն եմ ու այդ մարդու շնորհքով եմ ասել բարձունքների ու այդ մարդը ինձ լիքը մարգած օգնելա։ Ես Թարամ Սլոյանի հայրն եմ, խնդրում եմ ջնդին բաց թողեք, իմ խնդրանքն այդքան բան։ Ազատություն Ջնդի Ամարյան, ազատություն խաղաղ ղեկավարություն, Բարո, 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 բ